Այսօր ես ձեզ կներկայացնեմ մեր նոր Բագին հավաքածուն, որը զորացնող, պաշտպանող հատկություն ունի, արթնացնում է մեր գենետիկ հիշողությունը եւ հուշում, որ մենք բոլորս տիեզերքի մի մասնիկն ենք եւ միշտ պետք է մեր հայացքը դեպի վեր լինի։ Բարև ձեզ, ես Անահիտն եմ, Anahit's Corner զարդերի բրենդի հիմնադիրը։ Զարդի կենտրոնական հատվածում Հայկ համաստեղության Օրիոնի գոտին է, Սիրուս աստղով։ Մատանու դեպքում կողքերից տեսնում ենք օբելիսկներ են բարձրանում, որոնք որ զինվորի պես պաշտպանում են երկնային տաճարի դարպասները, եւ քանի որ հավաքածուն նվիրված է Եգիպտոսին, Եգիպտոսի ոսկեդարին եւ հնագույն Հայաստանին, մի կողմում եգիպտական հերոգլիֆներով է ներկայացում զարդի խորհրդաբանությունը, մյուս կողմում ուրարտական սեպագրերով։ Եւ նաեւ տեսնում ենք մեր հավասարաթև խաչը, որը մեր հավերժության կյանքի իմաստն է խորհրդանշում, հավերժական կյանքի, իսկ եգիպտական կողմում իրենց անխն է, որ նույն խորհրդաբանությունը անխն է փոխանցում։ Կողքերը որ նայում ենք, կտեսնենք մեր հենց ապրանքային նշանը, Anahit's Corner գրվածը, իսկ հակառակ կողմում արդեն տեսնում ենք այն սիմվոլիկան, որոնք որ ուժ, զորություն եւ երկնքի խորհուրդն են փոխանցում։ Մատանու միջնամասում պատկերված է Ծիր Կաթին գալակտիկան, այն գալակտիկան, որտեղ որ գտնվում է մեր արեգակնային համակարգը։ Նաև նշեմ, որ մատանին անհատական պատվերով է պատրաստվելու հստակ մատի չափով եւ շնորհավորում եմ բոլորիս այս եզակի հավաքածուի կապակցությամբ, տիեզերական խորություն եւ իմաստ փոխանցող հավաքածուի կապակցությամբ, եւ զարդերը ներկայացրած են թե խանութ սրահում եւ թե վեբկայքում։ Համեցեք, Մոսկովյան 21։